հանրապետության ծեղերը, այլով մարշ! Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի Ն զորամասում տեղի ունեցավ նորակոչիկների երթման հանդիսավոր արարողություն։ Միջոցառմանը ներկա էին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ գեներալ-մայոր Արամ Հակոբյանը, սահմանապահ զորքերի հրամանատար գնդապետ Արման Մարալչյանը, սահմանապահ զորքերի հրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետ գնդապետ Արման Գասպարյանը, սահմանապահ զորքերի վետերանների միավորման նախագահ Հովսեփ Կարապետյանը, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության մարզային ստորաբաժանումների ներկայացուցիչներ եւ այլք։ Հանդիսավոր արարողությունը մեկնարկեց Հայաստանի Հանրապետության օրհներգի հնչյուններով եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հրամանատար գնդապետ Արման Մարալչյանի կողմից հայտարարված լրության ռոպեով ի հիշատակ հանուն հայրենիքի հավերժ հերոսացած սահմանապահների եւ մյուս հայորդիների։ Արարողության ընթացքում անցկացվեց հանդիսավոր շքերթ եւ նորակոչիկները կատարեցին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի օրհներգը։ Զորամասի շարահրապարակում մարտական դրոշի ներքո տեղի ունեցավ խորհրդանշական միջոցառման հիմնական արարողակարգային հատվածը՝ երթման հանդիսավոր արարողությունը։ Նորակոչիկներն ընթերցեցին զինվորական երթման տեքստն ու սահմանված կարգով ստորագրեցին այն։ Բարձր գնահատելով հայրենիքի պաշտպանության գործում զինված ուժերի հայրենանվեր առաքելությունը, նորակոչիկ զինծառայողները վստահեցրին, որ եկել են շարունակելու ավագ սերնդի սրբազան գործը և պատրաստ են ամեն գնով պաշտպանել հայրենիքը։ Նրանք իրենց հրամանատարների և ծնողների առաջ երթվեցին անմնացորդ նվիրումով, հպարտությամբ և անձնվիրաբար ծառայել հայրենիքին, պատվով պաշտպանել երկրի սահմանները, անվերապահորեն կատարել վերադասի հրամանները, հավաստիացնելով, որ ամեն ինչ անելու են պետական սահմանի անվտանգությունն ապահովելու համար։ Հանդիսավոր արարողության ընթացքում ելույթներ ունեցան բարձրաստիճան զինվորականներ և նորակոչիկների հարազատները։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հրամանատար գնդապետ Արման Մարալչյանը հիշարժան օրվա կապակցությամբ շնորհավորելով նորակոչիկ զինծառայողներին, նրանց մաղթեց խաղաղ և անվտանգ ծառայություն, հրահանգեց խստորեն հետևել անվտանգության կանոնների պահպանմանը։ Հարգելի նորակոչիկներ, այսօր ձեր կյանքի ամենակարևոր օրերից մեկն է, քանզի դուք երթվեցիք պատվով և անձնվերաբար շարունակել մեր հերոսների վեհ գործը։ Երթվեցիք լինելու երաշխավորը հայրենած սահմանների անառիկության։ Երթվեցիք լինելու կենդանի պատնեշ հայրենիքի և թշնամու միջև։ Հրամանատարը դիմելով նորակոչիկների ծնողներին, ցանկություն հայտնեց, որ նրանց որդիները, երկու տարի կատարելով իրենց պարտքը հայրենիքի առաջ, վերադառնան իրենց օջախներ և շենացնեն հայրենիքը։ Միաժամանակ ցանկանում եմ վստահեցնել, որ ձեր զավակները այս երկու տարիների ընթացքում կլինեն մեր հոգացության և հոգատարության ներքո և պատվով ու հպարտությամբ կկրեն սահմանապահի համազգեստը։ Արարողության ավարտին սահմանապահ զորքերի ներկայացուցիչները հանդիպեցին նորակոչիկների և նրանց ծնողների հետ։